Պարոն Գրիգորյան, ժամեր առաջ հայտարարությամբ էիք հանդես եկել, որ դուք գալիս եք Հանրապետության հրապարակ։ Ինչ նպատակով և ինչ եք փորձում հիմա այս պահին։ Հանրապես նպատակը, ես այսպես ասեմ, ես գալիս եմ այստեղ, որովհետև ես սպասում եմ, որ Հանրապետության հրապարակում հայրենակիցները հավաքված կլինեն, հայերը, նրանք կհավաքվեն, որովհետև որ հասական ապահը, և տեսնելով այսպիսի ամուլություն իշխանությունը բռնազարդած խմբավորման կողմից, այսինքն սա ամուլություն չէ, ամուլությունը մի քիչ ուրիշ այլ խոսք է, իրենց կողմից ակնհայտ ազգային շահերի դավաճանությունն է և հայության դեմ հանցագործություն, բայց այ ընդդիմության կողմից միանշանակ ես տեսնում եմ քաղաքական ամուլություն, որը անթույլատրելի է, անթույլատրելի է ներկայիս պայմաններում, երբ որ թշնամին բառացիորեն ճանկերով պատառոտում է Հայաստանը, և բացի հայտարարություններից և Facebook-յան ամպագորգոր ստատուսներից որևիցե մի բան չեմ տեսել։ Պարոն Գրիգորյան, ընդդիմությունն էլ պատճառաբանում է, թե մենք ինչ անենք, այ երբ ժողովուրդը ոչ քիչ կանգնում։ Ընդդիմությունը իրավունք չունի այլևս, որովհետև ինքը էլ գոյություն չունի։ Բառացիորեն ասում եմ, ընդդիմություն գոյություն չունի։ Դա իմ կարծիքն է, ու շատ իմ ընկերների կարծիքն է, հայեր, դուք չունեք ընդդիմություն։ Ինչ անեն, որ չեն անում, պարոն Գրիգորյան։ Դա ես չէ, որ պետք է ասեմ, ինչ անեին, որ չէին անում, 100,000-ավոր հայրենակիցներ մեր ձայն են տվել իրենց, ոչ թե նրա համար, որ հետո ասեն, թե ինչ պետք է անեն, ձայն էին տվել այն սպասելիքով, որ նրանք գիտեն ինչ անեն, և նրանք ասում էին, որ նրանք գիտեն ինչ անեն, բայց գալիս էին իշխանության և ոչ թե ընդդիմություն լինելու, ամեն դեպքում փորձում էին։ Ինձ թվում է դա կմնա իրենց երազում այլևս, որովհետև այսօրվա այս վերջի երկու օրվա իրենց լռությունը, այսպես ասեմ, լռություն, ու լռություն չէր, կարելի ասել ինչ-որ հայտարարություններ եղան, բայց անգործությունը փաստացի, որ հիմա պետք է նրանք կոչ անեն և մեր հայրենակիցներին հանեին փողոց, հայերին պետք է հանեին փողոց։ Ես ուզում եմ երկու խոսք ասել են մարդկանց, ով այսօր տներում նստած փորձում է ինչ-որ Facebook-ով հետևել ինչ է կատարվում կամ ով ասում է, թե մարդ չկա, գնանք ինչ անենք և այլն։ Ուրեմն, եթե ցանկացած մարդ ասի, որ մարդ չկա, այ ոչ թե ասի, ես մեկ մարդ եմ, ես գնում եմ, այ բոլորը ասեն, մարդ չկա, մարդ չկա, մարդ չի էլ լինի։ Գիտեք, նույն ձև 100 տարի առաջ այս նույն սցենարով ամեն ինչ տեղի ունեցավ, և ես պետք է ընդհանրապես ասեմ մեր բոլոր են հայրենակիցներին, ով այսօր համարում է, որ ոչինչ հնարավոր չէ փոխել, ամեն ինչ արդեն ծախված է, ամեն ինչ արդեն արված է, ամեն ինչ… Գիտեք, ժամանակը կանցնի, ու երևի քանի տարի հետո արդեն կամ օտարության մեջ, կամ Թուրքիայի վիլայետ դարձած Հայաստանում, կամ շատ ավելի փոքրացած Հայաստանում, դուք ձեր տունը նստած Աթաթուրքի նկարը պատին պարտադրանքով կախած, ձեր երեխաներին կամ թոռներին ամոթով կամ անամոթաբար ստելու եք, թե ոնց էիք դուք պայքարում, և ոնց շատ չար, վատ դավաճանները ծախեցին երկիրը, ոնց ծախեցին երկիրը և թշնամուն հանձնեցին պիղծ հայրենադավերը և ամուր ընդդիմությունը, որովհետև կամ ունեին կոնսենսուս, կամ ընդդիմությունը ոչ մի բան անել չէր կարող, և նաև դրանից հետո արդեն ձեր տեղաշորի մեջ մեռնելով ու ձեր սեփական մեզի հոտից խեղդվելով, դուք ձեր սաղ կյանքը կտայիք, որ այդ պահը վերադառնար, որ դուք կարողանայիք դուրս գայիք հրապարակ և կանգնեիք, պաշտպանեիք ձեր հայրենիքը, հանուն ձեր երեխաների, հանուն ձեր թոռների, հանուն ձեր սուրբ հավատքին։
Պարոն Գրիգորյան, ասում են, եթե մենք չենք կարողանում անենք, դուք արեք, հա, սա է հիմնական հակափաստարկը։ Գիտեք, սա ամենա, թերևս ամենա անատան փաստարկն է, եթե մենք պետք է ամեն ինչը անենք, ինչի համար ենք մենք ձեզ ուղորդել ազգային ժողով, կարող եք մեզ բացատրել, եթե ամեն ինչ պետք է մենք անենք, եթե ամեն ինչ, փողոցի պայքարը մենք պետք է անենք, պատերազմում, պատերազմել մենք պետք է գնանք պատերազմենք, փողոցում մենք պետք է պայքարենք, հանրային ակտիվություն մենք պետք է ցուցաբերենք, ամեն ինչ մենք պետք է անենք, դուք մեր ինչին եք պետք, կամ որն է ձեր դերը, ես այդ հարցն եմ ուզում։ Իրենք ասում են, եթե վստահ լինենք, որ դա ինչ-որ բան կփոխի, պատրաստ ենք մանդատներս դնել։ Գիտեք, ես չեմ վստահում նրանց խոսքերի անաչառությանը, որովհետև հայրենիքի անվտանգությամբ իրականում մտահոգվածները վաղուց վայր դրած կլինեին մանդատները և կոչ կանեին, որպեսզի գոնե իրենց սատարողները դուրս գան փողոց և ոչ թե շոուներ կսարքեին մարդկանց հանելով փողոց, մանտալով քաղաքով մեկ և հետո ուղարկելով տները։ Այսքանից հետո դուրս կգան, կարծում եք։ Գիտեք, ես չեմ կարող ասել, ես կարող եմ իմ անունից խոսել, որ ես այլևս իմ համար ես ֆիքսել եմ, որ այդ ուժերը որպես ընդդիմություն իմ համար այլևս գոյություն չունեն, և մենք պետք է, շատ ամպագոր-գոր չհնչի, բայց բոլոր նրանք, ով մտահոգված է այս իրավիճակով, ոչ թե մտահոգված է, մտահոգված խոսքն է արդեն տեղին չի, մենք պետք է փորձենք հայերով, մեջ-մեջքի տանք, արդեն ժամանակը անցնում է, ավելի և ավելի քիչ ժամանակ է մնում, մեջ-մեջքի տանք ձևավորենք ուժ, չեմ ասում ընդդիմություն, ուժ, որը կփրկի երկիրը այս հայրենադավերի չանչերից, ու նաև մեկ անգամ ևս պետք է կրկնեմ այն մարդկանց, ով իրեն ընդդիմադիր է համարում ու շատ խելացի է համարում, ուրեմն մտքներովը թող չանցնի իրաց, որ իրանք այսպես լուր կնստեն, հայրենիքը կպատառոտեն, կհանձնեն թշնամուն և դրանից հետո նրանք իրենց ռեսուրսները գործի կդնեն, որ իրանք շատ լավ կարող են գործի դնել և հիմա, բայց պարզապես իրանք դա չեն համարում այս պահին, այսպես ասեմ, արդյունավետ իրենց համար, հա, այդ նույն կարող եմ ասել մեր հայ հեղափոխական դաշնակցությունը, որը միայն Երևանում ունի 3000 ակտիվ անդամ, շատ այլ քաղաքական միավորումներ, որոնք ունեն ռեսուրսներ, ունեն ԶԼՄ-ներ, ունեն տարբեր տեսակի, ասպես ասեմ, իրանց ռեսուրսային բազան բավականին լայն է, բայց այսօր դժբախտաբար, ցավոք ասեմ, թե ի ուրախություն ասեմ, այստեղ միայն դուք եք, և ես շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ ձեզ դրա համար, միգուցե նրանք փորձեն այս ամենը, երբ որ ավարտվի այս հայրենադավ օպերացիան, փորձեն ալիք բարձրացնել և ասել, դե ինչ որ եղել է, եղել է, եկեք ինչ որ կա, փորձենք դա պահել, մենք կգանք իշխանության և մենք գիտենք ինչպես անել, որ պահել, թող իրանք հասկանան, որ այն տղաները, որոնք արում են թաքը այս հողի համար, ամեն, այս հողի ամեն, թզի համար, իրանց չեն ներել այս պասիվությունը, և մեկը ես դեմ եմ լինելու նրանց նմաններին իշխանությանը խեկին։ Բայց հույս կա գոնե այդ օրվան հասնելու, թե ի վերջո դրան էլ չենք հասնելու, հա։ Ես, գիտեք, ես ճիշտ ասած, ես կխուսափեմ ինչ-որ անխատեսումներ անել, իմ համար, ես ընդհանրապես իմ համար արձանագրում եմ, հա, այն ինչ-որ տեղի է ունենում, որ մարդիկ գնալով օրորի ես ավելի և ավելի եմ համոզվում, որ մարդիկ հետաքրքրը իրանք առաջնորդվում են նեղ անձնական կամ նեղ խմբակային շահերով, միգուցե նրանք մի բան գիտեն, որը մենք չգիտենք, բայց այդ դեպքում արդարացի կլիներ գոնե նրանց, ով իրենց համար օրերով, ամիսներով փողոցում սառել է և իրենց հետևից գնացել է, իրենց ձայն է տվել և իրենց ի վերջո ապահովել է այդ նստատեղերը պարլամենտում,
գոնե նրանց տեղեկացնեին, որ գիտեք ինչ կա, մենք ամուլ ենք, կամ մենք բան չենք կարող անել, կամ մենք եկել ենք պայմանավորվածության, այլ ոչ թե լռեին եւ ինչ որ անատամ հայտարարություններով փորձեին արթարանալ, հա, այսպես ասեմ։ Այս ժողովուրդը ասու ժողովուրդն է, այս ժողովուրդը պարտվել չի կարող։ Ու ես ասում եմ, թող ոչ մեկ չմտածի, որ ինքը անփոխարինելի է։ Անփոխարինելիներ չկան, կան անկրկնելիներ ու կարող եմ ասել, որ թերևս այս ընդդիմությունը, 7-րդ գումարման պարլամենտի ընդդիմությունը դարավ անկրկնելի իր պասիվությամբ հայրենիքի աննախադեպ վտանգի ժամանակ։ Այդ դրանով նրանք իրոք անկրկնելի դարձան։ Շնորհակալ եմ։